Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիզմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզի սրտի նվիրում եմ։ Սիրելիներս, իմ Telegram-յան ալիքում բացել եմ մի էջ, որը գրանցվելու համար վճարովի է այդ էջը, մեծ գումար չի, ամսական ընդամենը դուք պետք է մուծեք 5 դոլար, որպեսզի կարողանաք մասնակցել իմ ծիսակարգերին, իմ հմայախոսություններին, այդ էջի մեջ կլինեն և ծիսակարգեր, և հմայախոսություններ, և կանխատեսումներ, և երազների մեկնաբանություններ, և ուղիղ եթերներ, որտեղ ես բոլորիդ հարցերին կպատասխանեմ։ Հետագայում արդեն որոշում կկայացնենք, թե շաբաթական քանի անգամ կարող եք մտնել ուղիղ եթեր և ինչ թեմայի շուրջ խոսել։ Իմ այդ ալիքի հղումը իմ բոլոր ալիքների վերևում կա, տիկտոկյան ալիքների վերևում կա։ Դուք կարող եք այդ հղումը սեղմեք և միանաք իմ այդ վճարովի ալիքին, տելեգրամյան ալիքին, որտեղ որ լինելու են յուրահատուկ ծիսակարգեր, յուրահատուկ կանխատեսումներ, և ինքնըստինքյան դուք որ գրանցված լինեք, կկարողանաք մասնակցել, կկարողանաք իմ այդ տված էներգետիկային և տված հնարավորությունից օգտվեք։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун. Делаю для каждого человека отдельно, составляю натальную карту, астрологическую матрицу, делаю амулеты, талисманы, обереги, делаю разные ритуалы, делаю чистку, ставлю защиту. Если вам нужна моя помощь, дорогие мои, вы можете обращаться. Я людей принимаю у себя в доме. Если не можете приходить, работаю и онлайн с помощью видеозвонка. Дорогие мои подписчики, на моем телеграм-канале открылась платный мой канал, где очень маленькая символическая плата для каждого из вас на месяц 5 долларов. И там очень хорошие ритуалы, там много предсказаний, там будут многие прямые эфиры, где я буду отвечать на ваши вопросы. Будут прямые эфиры, где будут многие ритуалы, где я сама делаю чистку, ставлю защиту, активирую разные амулеты, талисманы. Дорогие мои подписчики, вы можете подписаться на мой этот телеграм-канал. Это очень символическая цена за месяц, 5 долларов. Ссылки на мой телеграм-канал есть и на ТикТоке, на Ютубе, на Телеграме. Так что, дорогие мои подписчики, подписывайтесь на мой телеграм-канал. Там вообще будут уникальные ритуалы и уникальные прямые эфиры. Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր ոլորտը հարցի՝ անձնական, գործնական, ֆինանսական, առողջական, Ես մեծ ուրախությամբ ձեր հարցերին կպատասխանեմ։ Դուք կարող եք նաև հարց տալ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա նեգատիվ թե ոչ, իմ ուղիղ եթերները ունեն նաև նման յուրահատկություններ։ Եթե ես տեսնեմ, որ ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը նույնպես նեգատիվի արդյունք է, ես դա նույնպես, սիրելիներս, կբարձրաձայնեմ։ Многие мои подписчики, они разговаривают только на русском. Дорогие мои подписчики, как вы знаете, я в прямом эфире бываю всегда в субботу, воскресенье. Вы можете давать ваши вопросы на русском. Я с большим удовольствием на ваши вопросы тоже отвечу. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса: финансы, личные отношения, есть на вас проклятие, порча или других видов негатива. Я на эти вопросы буду отвечать и на русском. Սիրելիներս, ուղարկեք ձեր նվերները, ուղարկեք ձեր լայքերը, իմ տված էներգիայի դիմաց էլ թող ձեր էներգետիկան լինի ձեր նվերների տեսքով, ձեր լայքերի, ձեր մեկնաբանությունների տեսքով, նաև կարող եք գրանցվել իմ ալիքներին։ Այսպես, սիրելիներս, սկսում ենք, տվեք ձեր հարցերը, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Հովո, 31 տարեկան, անձնական։ Հովո, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հովհաննեսի համար։ Սիրելի Հովհաննես, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր անձնականը փակ է։ Ոչ միայն անձնական խնդիրներ կա, խնդիրներ կա նաև ձեր կյանքի բոլոր ոլորտներում և ֆինանսական, հնարավոր է նաև լինի խնդիրներ ձեր առողջական ոլորտում։ Սիրելի Հովհաննես, ձեր անձնականը փակված է, որովհետև ձեր վրա կա թուղթուգիր, հնարավոր է նաև տոհմական անեծք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և նոր կլինի անձնական, սիրելի Հովհաննես։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Հովհաննես, 44 տարեկան, ֆինանսական։ Հովհաննես, 44 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովհաննեսի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հովհաննես, կա խնդիրներ։ Ճիշտ է, կա խնդիրներ, սիրելի Հովհաննես, բայց նաև ցույց է տալիս, որ կա ձեր խնդիր մոտ, ձեր ֆինանսական խնդիրների լուծում։ Մի հիասթափվեք, մի վախեցեք, շարժվեք, առաջ գնացեք, և տիեզերքը ձեր դեմ բացում է հնարավորություն։ Դուք այդ ֆինանսական պրոբլեմներից դուրս կգաք հաղթանակով, կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի համար։ Շնորհակալ եմ։ Մարգարիտա, 29 տարեկան, անձնական։ Մարգարիտա, 29 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարիտայի համար։ Սիրելի Մարգարիտա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվում են, եթե նույնիսկ կան խնդիրներ, եթե նույնիսկ կան պրոբլեմներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս հաղթանակով։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սմբատ 51 տարեկան, ինչ է սպասում գործնական ոլորտում։ Սմբատ 51 տարեկան, ինչ է սպասում գործնական, ֆինանսական ոլորտում։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Սմբատին։ Կա խնդիրներ, սիրելի Սմբատ, կա դժվարություններ, ոնց որ վախենում եք, ոնց որ ձեր էներգիան կորում է, սիրելի Սմբատ։ Սիրելի Սմբատ, ձեր գործնական ոլորտի վրա կա թուղթուգիր, կա նեգատիվ, որի պատճառով դուք վազում, վազում եք, արդյունք չեք ունենում, կա այրոք 100% կա ֆինանսական խնդիրներ, եթե այս նեգատիվը մնա, սիրելի Սմբատ, դուք ոչ միայն ֆինանսական խնդիրներ կունենաք, կունենաք նաև առողջական խնդիրներ, կունենաք նաև անձնական խնդիրներ։ Սիրելի Սմբատ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, այս թուղթուգրից և ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, կլինի հաղթանակներ, դուք այդ պրոբլեմներից կձերբազատվեք։ Անահիտ, 37 տարեկան, անձնական։ Անահիտ, 37 տարեկան, անձնական։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Անահիտ, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, ձեր ազգի վրա կա տոհմական անեծք, որի պատճառով անձնական չկա, անձնականը քանդված է, դուք շարժվում եք, բայց հետ եք գնում, ձեզ թվում է, թե շարժվում եք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս տոհմական անեծքից, որովհետև դուք ժամանակ եք կորցնում և ոչ մի բան չեք ստեղծում, ոչ անձնական ոլորտում, ոչ ֆինանսական ոլորտում։ Ձեր մայրական ազգը ամբողջովին թունավորված է նեգատիվ էներգիայով, ձերբազատվեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, սիրելի Լիլիթ, անչափահասներին չեմ նայում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մարինե, 36 տարեկան, անձնական։ Մարինե, 36 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, ձեր անձնականը ամբողջովին ոնց որ գլխի վրա տարած է, փորձում ես այդ իրավիճակից դուրս գաս, բայց, սիրելի Մարինե, չի ստացվում, որովհետև ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, դուք անձնականդ ամբողջովին փակված է, անձնականդ գալիս, գալիս տեղ չի հասնում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, այս թուղթուգրից, այս կախարդանքից, մագիայից և կլինի անձնական։ Եթե չմաքրվեք, ընդհակառակը նորից ժամանակ կկորցնեք ու կկանգնեք, կմնաք կոտրած դատարկ տաշտակի առաջ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար, շնորհակալ եմ ձեր լայքերի համար, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Էմմա, 24 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Էմմայի համար։ Էմմա, 27 տարեկան։ Էմմա, 27 տարեկան։ Սիրելի Էմմա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ընդհանրապես ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եթե կա խնդիր, եթե կա պրոբլեմ, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Երազանքների կատարում է ցույց տալիս, սիրելի Էմմա։ Մայրամ, 25 տարեկան։ Մարիամ, 25 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Մարիամ։ Կա խնդիրներ, սիրելի Մարիամ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր եւ անձնական եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, մի հիասթափվեք, մի վախեցեք, ձեզ թվում է, թե ամեն ինչ փակված է, բայց ոչ, այդպես չէ, ձեզ դա միայն թվում է։ Ձեր եւ անձնական ոլորտում եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։ Արման, 35 տարեկան, անձնական։ Արման, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Արման, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։ Գիտեք ինչ, սիրելի Արման, ցույց է տալիս, որ ճիշտ է, ինչ-որ խնդիրներ, պրոբլեմներ կա, բայց ձեր դեմ խնդիրները, պրոբլեմները գնում են, ձեր դեմ ճանապարհներ է բացվում, ելքեր կան, հարցականներ կան, դուք այդ հարցականները հաղթահարելով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Դուք ձեր ուզած տղուն հասնելու եք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Այո, հասնելու եք։ Ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս։ Այո, դուք ձեր ուզած տղային հասնելու եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մոնա, 19 տարեկան, անձնական։ Այո, հասնելու եք։ Մոնա, 19 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մոնա, եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում։ Սիրելի Մոնա, ձեր հայրական ազգանեծքի տակ է, որի պատճառով եւ անձնական դե փակված, եւ ֆինանսական դե փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի եւ անձնական, կլինի եւ ֆինանսական հաջողություն։ Փակված է ձեր անձնականը, սիրելի Մոնա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, անպայման մաքրվեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի համար։ Ջամիլա, 20 տարեկան, անձնական։ Ջամիլա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Ջամիլա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր ազգի վրա կա նեգատիվ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Ջամիլա, եւ կլինի անձնական, եւ կլինի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, չի լինի հաջողություն։ Համո, 44 տարեկան, անձնական։ Համո, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Համո, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվելու եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նման հարցերին չեմ պատասխանում։ Եթե ցանկանում եք իմանաք, սիրո եկա թե ոչ, կարող եք անհատական դիմել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Արթուր, 27 տարեկան, անձնական։ Արթուր, 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր։ Ոնց որ անձնականդ չի ստացվում, անընդհատ փակվում է։ Խնդիրներ կա, սիրելի Արթուր։ Խնդիրներ կա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ուղղակի շատ քիչ, շատ քիչ ժամանակ է ցույց տալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ես ձեզանից եմ շնորհակալ։ Կարող եք գրանցվել, կարող եք նման ձևով ձեր շնորհակալությունը հայտնել։ Կարեն, 48 տարեկան, գործնական։ Կարեն, 48 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարենի համար։ Կարեն, 40 տարեկան, գործնական։ Կա խնդիրներ, սիրելի Կարեն։ Սիրելի Կարեն, ձեր անձնականի վրա կա թուղթուգիր, որի պատճառով և ձեր անձնականն է խնդիրների մեջ, և ձեր գործնականը։ Կա նաև առողջական խնդիրներ կլինեն, կբարդանա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս կախարդանքից, այս մագիայից, և գործնական հաջողություն կլինի, և անձնական երջանկություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Թինա, 32 տարեկան, անձնական։ Թինա, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Թինա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Թինա, չի լինի անձնական։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արման, 35 տարեկան, մինչև հոկտեմբերի վերջը կգա Հայաստան, թե ոչ։ Արման, 35 տարեկան, կգա Հայաստան, թե ոչ։ Այո, կգա, կգա Հայաստան, կգա Հայաստան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լաուրա, 29 տարեկան, անձնական։ Լաուրա, 29 տարեկան, անձնական։ Փակված է, սիրելի Լաուրա, ձեր անձնականը։ Սիրելի Լաուրա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, քանի այս անեծքն ու թուղթուգիրը կա, չի լինի անձնական։ Մաքրվեք այս նեգատիվից, նոր դրանից հետո ձեր անձնական հարաբերությունները կլավանան, կբացվեն։ Ամբողջովին փակված է, սիրելի Լաուրա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անժելա, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անժելայի համար։ Անժելա, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Անժելա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է երազանքների կատարում։ Եթե նույնիսկ կա խնդիր, եթե նույնիսկ կա պրոբլեմ, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից ձերբազատվելու եք, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից ազատվելու եք։ Իրինա, 35 տարեկան, անձնական։ Իրինա, 35 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ նվերների համար։ Իրինա, 35 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Իրինա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ, ինչ երազանքներ, նպատակներ ունեք, դրանք կատարվելու են։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ժաննա, 35 տարեկան, անձնական։ Ժաննա, 35 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ժաննա, կա բարդություններ, դժվարություններ, բայց դրանք ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, մի հուսահատվեք, առաջ գնացեք, հավատացեք, ձեր կյանքի մեջ ամեն ինչ լինելու է, և երջանկություն, և ֆինանսական հաջողություն։ Սիրուն, 37 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Սիրունի համար։ Սիրուն, 37 տարեկան։ Սիրելի Սիրուն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր կյանքի բոլոր ոլորտները խնդիրների մեջ են, և անձնական ոլորտը, և գործնական ոլորտը, կան նաև առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Սիրուն, ձերբազատվեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, կլինի հաղթանակ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ սրտիկների ու լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս, գրանցվեք իմ ալիքներին, շատ-շատ շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ռուստամ, 43 տարեկան, անձնական, գործնական։ Ռուստամ, 43 տարեկան, անձնական, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Ռուստամ, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և գործնական, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։ Սիրելի Ռուստամ, ձեր դեմ հաջողություններ է բացվում, հնարավորություններ է բացվում, խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում և ձեր դեմ սկսվում է հաջողության ժամանակաշրջանը։ Բարև ձեզ, բարև ձեզ, լավ եմ, լավ եմ, սիրելիներս, շատ լավ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ։ Հայկ Հասմիկ, միացում կլինի, թե ոչ։ Հայկ Հասմիկ, միացում կլինի, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Հայկ, սիրելի Հասմիկ։ Ոչ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, դրա պատճառով բաժանություն է, դրա պատճառով էլ քանի այս նեգատիվը կա, սիրելի Հայկ, սիրելի Հասմիկ, չի լինի միացում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր դրանից հետո հնարավոր է լինի միացում։ Թամարա, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թամարայի համար։ Թամարա, 40 տարեկան, անձնական։ Սիրելի Թամարա, ձեր և անձնական և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ձեր մոտ ցույց է տալիս երազանքների, նպատակների կատարում, սիրելի Թամարա։ Եթե նույնիսկ խնդիր կա, եթե նույնիսկ պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, դուք այդ պրոբլեմից ձերբազատվում եք։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Թամարա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էլիա, 18 տարեկան, անձնական։ Էլիա, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլիայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Էլիա։ Ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ որ թեթևակի խնդիր կա, մի վախեցեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակներ ունեք, սիրելի Էլիա, ձեր երազանքներ նպատակները կատարվելու են։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արկադի, 25 տարեկան, կամուսնանաք այս տարի, թե ոչ։ Արկադի, 25 տարեկան, կամուսնանա այս տարի, թե ոչ։ Սիրելի Արկադի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով ոչ այս տարի կամուսնանաք, ոչ էլ հաջորդ տարի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի ամուսնություն, նոր կլինի հաջողություն։ Սիրելի Արկադի, ձեր վրա կա թուղթուգիր, քանի կա այդ թուղթուգիրն ու նեգատիվը, ամուսնություն չի լինի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ասեք, ասեք, լսում եմ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ, շնորհակալ եմ սրտիկների համար։ Կարինա, 26 տարեկան, առողջական։ Կարինա, 26 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Կարինայի համար։ Կարինա, 26 տարեկան, առողջական։ Սիրելի Կարինա, լինելու է լավացում, լինելու է ապաքինում, նաև հաջողություններ կա ձեր կյանքի բոլոր ոլորտներում, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Բարև ձեզ, բարև ձեզ, Աստղիկ Վլադիմիր, անձնական, տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Աստղիկ Վլադիմիր։ Կա դժվարություններ, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, ոնց որ ձեր անձնականի վրա է ազդում։ Տեսնենք ինչ է դա, սիրելի Աստղիկ, սիրելի Վլադիմիր։ Կա խնդիրներ, կա դժվարություններ։ Գիտեք ինչ, ձեր վրա կա ինչ-որ տեսակի նեգատիվ, դա հնդուղտուգիր չի, դա անեծք չի, բայց աչք է ցույց տալիս, կարող է նավս լինի, որի պատճառով ձեր մոտ ամեն ինչ դժվարությամբ է ստեղծվում, անընդհատ խնդիրներ, պրոբլեմներ, տարաձայնություններ, էներգիայի կորուստ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձեր վրա դրեք պաշտպանություն, որպեսզի լինի հաջողություն։ Ցույց է տալիս, վազում եք, վազում եք, ոչ մի ոլորտում էլ հաջողություն չկա, անընդհատ գալիս փակուղու առաջ եք կանգնում։ Սիրանուշ Արկադի, Սիրանուշ Արկադի, տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Սիրանուշ Արկադի։ Կան խնդիրներ, սիրելի Սիրանուշ, սիրելի Արկադի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից կարողանալու եք հաղթանակով դուրս գաք, ձեր դեմ հաղթանակները, ձեր դեմ հաջողությունները։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, գրանցվեք իմ ալիքներին, ուղարկեք ձեր նվերները, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելիներս։ Ասիա 61 տարեկան, առողջական։ Ասիա 61 տարեկան, առողջական։ Կա առողջական խնդիրներ, սիրելի Ասիա։ Կա առողջական խնդիրներ, բայց դուք կապաքինվեք։ Ճիշտ է, ցույց է տալիս բուժհիմնարկությաններն անպայման դիմելու եք, բուժպրոցեդուրաներ անցնելու եք, բայց կա ապաքինում, կա լավացում։ Անպայման դիմեք բուժհիմնարկություններին, ոտքի վրա մի մնացեք։ Անպայման դիմեք բուժհիմնարկություններին, որպեսզի հեշտ լինի լավացումն ու ապաքինումը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Վիկա, 35 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Վիկայի համար։ Վիկա, 35 տարեկան։ Սիրելի Վիկա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր կյանքի բոլոր ոլորտները փակված են, խնդիրներ, պրոբլեմներ, դժվարություններ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրվեք այս նեգատիվից, որովհետև քանի գնում է, այնքան վատանում է, ոնց որ խեղդված վիճակ լինի, սիրելի Վիկա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ռոման, 25 տարեկան։ Ռոման, 25 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ռոմանի համար։ Ռոման, 25 տարեկան։ Կան խնդիրներ, սիրելի Ռոման։ եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում։ Սիրելի Ռոման, ձեր հայրական ազգը անեծքի տակ է, որի պատճառով ձեր մոտ ամեն ինչ խնդիրներ է, ամեն ինչում, բոլոր ոլորտներում պրոբլեմներ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, սիրելի Ռոման, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Բոլոր ոլորտները փակված է, սիրելի Ռոման։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Իրինա, 35 տարեկան, երեխա կունենա, թե ոչ։ Իրինա, 35 տարեկան, երեխա կունենա, թե ոչ։ Սիրելի Իրինա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, դրա պատճառով երեխա չեք ունենա։ Դուք դեռ ժամանակ ունեք բալիկ ունենալու, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, նոր հնարավոր է երեխա ունենաք։ Քանի կա այս թուղթ ու գիրը, այս անեծքը, այս կախարդակն ու այս մագիան չի լինի, սիրելի Իրինա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Թերեզա, 45 տարեկան, առողջական, Թերեզա, 45 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Թերեզա, կա խնդիրներ։ Սիրելի Թերեզա, ձեր առողջական խնդիրը, ձեր պրոբլեմը դա թուղթ ու գիրն է, դա մագիան է, դա կախարդանքն է։ Որպեսզի լինի լավացում, սիրելի Թերեզա, ոչ միայն պետք է դիմեք բժիշկներին, նաև պետք է դիմեք էքստրասենսի, պարահոգեբանի, պետք է առողջացնեք նաև ձեր բիոէներգետիկ դաշտը, կատարեք մաքրում, կլինի լավացում, կլինի առողջացում։ Ձեր հիվանդության պատճառը դա թուղթ ու գիրն է, կախարդանքն է և մագիան է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անի արա, կլինի հղիություն, թե ոչ։ Անի արա, կլինի հղիություն, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Անի արա։ Սիրելի Անի, սիրելի Արա, ձեր վրա կա թուղթ ու գիր, որի պատճառով չի լինի հղիություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս թուղթ ու գրից, նոր հնարավոր է լինի հղիություն։ Թուղթ ու գիր կա, դրա պատճառով չի լինի հղիություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, Գոր, 27 տարեկան, ֆինանսական, Գոր, 27 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Գոր, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից դուրս եք գալիս։ Աստվածային ուժերը ձեր կողքն են, ձեզ հետևում են, ձեզ առաջնորդում են և ֆինանսական ոլորտում ունենալու եք հաջողություն։ Նարեկ, 35 տարեկան, անձնական, Տեսնենք ինչ կա Նարեկ 35 տարեկան։ Նարեկ 35 տարեկան։ Սիրելի Նարեկը, եթե նույնիսկ կա խնդիր, եթե նույնիսկ կա պրոբլեմ, դուք այդ խնդրից, պրոբլեմից դուրս եք գալիս հաղթանակով։ Ձեր դեմ ճանապարհներ է բացվում, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Գագո 43 տարեկան, Գագո 43 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Գագո 43 տարեկան։ Սիրելի Գագո, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ է, պրոբլեմներ է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Գագո, որպեսզի լինի հաջողություն։ Ամեն ինչ փակված է, ամեն ինչ։ Դուք որտեղ գնում եք, ձեր դեմ անդադ մի հատ արգելափակոց է գնում։ Դուք էլ չեք հասկանում ինչն է պատճառը։ Մաքրվեք, սիրելի Գագո։ Լաուրա 33 տարեկան, անձնական։ Լաուրա 33 տարեկան, անձնական։ Սիրելի Լաուրա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա նեգատիվ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Փակված է ձեր անձնականը, սիրելի Լաուրա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզանից, սիրելիներս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Նարեկ 25 տարեկան, ապագա։ Նարեկ 25 տարեկան, ապագա։ Սիրելի Նարեկ, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Նարեկ, և ձեր ապագայում կլինի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, խնդիրներ, պրոբլեմներ, դժվարություններ կլինեն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անչափահասներին չեմ նայում։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լավ մեկնաբանությունների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Աննա 18 տարեկան անձնական։ Աննա 18 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, Բայց ձեր մոտ ամեն ինչ լավ է լինելու, ճիշտ է, կան խնդիրներ, վախենում եք, որ այդ խնդիրները այդպես էլ շարունակվելու է, ոչ, սիրելի Աննա, ձեր և անձնական ոլորտում, և գործնական, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Դուք եթե ցանկանում եք իմանաք ով է արել, կարող եք անհատական ինձ դիմեք, ես այդ հարցերին նույնպես կպատասխանեմ, այսպես մասսայական չեմ կարող ասել։ Հայկանուշ, 18 տարեկան, միասնական քննություններ կտաք, թե ոչ, կստանաք, թե ոչ։ Հայկանուշ, 18 տարեկան։ Այո, սիրելի Հայկանուշ, դուք միասնական քննություններին կմասնակցեք, լավ էլ գնահատական կունենաք։ Ռուզաննա։ Ռուզաննա, 37 տարեկան, անձնական։ Ռուզաննա, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Ռուզաննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Ռուզաննա, որպեսզի լինի անձնական։ Գիտեք ինչ, դուք կարող եք ինձ դիմել, իմ հեռախոսահամարը, իմ կոնտակտային տվյալները կան, կարող եք դիմել, ես ձեր այդ հարցերին կպատասխանեմ։ Նամակով գրեք, զանգեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզանից եմ շնորհակալ ձեր նվերներից, ձեր լայքերից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելի Ռուզաննա, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Քրիստինե, 41 տարեկան, անձնական։ Քրիստինե, 41 տարեկան, անձնական։ Սիրելի Քրիստինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ ճանապարհներ է բացում, հաջողություն է լինելու, երջանկություն է լինելու, հաղթանակներ է լինելու, անցյալում թողնում ես խնդիրը, պրոբլեմը և ապագայում ձեզ միայն սպասում է հաջողություն և հաղթանակներ, սիրելի Քրիստինա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կարող եք հայտնել, սիրելիներս։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Կարինե, 19 տարեկան, будет ли второй брак? Посмотрим, что говорит Всевышний, дорогая Карине. Карине, 19 лет, будет ли второй брак? Есть проблемы, есть проблемы у вас, дорогая Карине. Есть проблемы. Дорогая Карине, на вас есть порча, на вас есть негатив, на вас есть магия. Обращайтесь к экстрасенсу, потому что пока есть этот негатив, и второй брак не будет. У вас есть проблемы в личной жизни и финансовой сфере. Обращайтесь к экстрасенсу, избавьтесь от этого негатива, дорогая Карине, и у вас все будет нормально, все будет отлично. А пока есть этот негатив, второй брак не будет. Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շնորհակալ եմ ձեր սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Լաուրա, 33 տարեկան, անձնական։ Լաուրա, 33 տարեկան, անձնական։ Սիրելի Լաուրա, ձեր անձնական ոլորտում Սիրելի Լաուրա, ձեր անձնական ոլորտում լինելու է։ Աստվածածին ջան, էս ինչ էր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սիրելի Լաուրա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Կարեն, 24 տարեկան, անձնական։ Կարեն, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Կարեն, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ուղղակի սկզբից ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, ու որոշակի ժամանակ հետո նաև ձեր անձնական ոլորտում։ Մի վախեցեք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Սուսաննա, 18 տարեկան, ֆինանսական հաջողություն կունենաք, թե ոչ։ Սուսաննա, 18 տարեկան, ֆինանսական հաջողություն կունենաք, թե ոչ։ Կան խնդիրներ, սիրելի Սուսաննա, դժվարություններ է ցույց տալիս։ Գիտեք ինչ, սիրելի Սուսաննա, ձեր ազգը խնդիրների մեջ է։ Հնարավոր է և մայրական, հնարավոր է և հայրական ազգը անեծքի տակ է։ Դրա պատճառով, սիրելի Սուսաննա, կա հոգեբանական խնդիրներ, կա անձնական խնդիրներ, կա առողջական խնդիրներ, կա ֆինանսական խնդիրներ։ Դուք դեռ երիտասարդ եք, բայց ամբողջովին վախերի մեջ եք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից և ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, կլինի հաղթանակ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ռուսլան, 34 տարեկան, ֆինանսական։ Ռուսլան, 34 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ռուսլանի համար։ Ռուսլան, 34 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Ռուսլան, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, մի վախեցեք, մի հիասթափվեք, սիրելի Ռուսլան, ձեր դեմ հնարավորություններ է բացվում, ձեր դեմ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անահիտ, 18 տարեկան, բարի բախտ կունենա, թե ոչ։ Անահիտ, 18 տարեկան, բարի բախտ կունենա, թե ոչ։ Թե ոչ։ Այո, Անահիտը ոչ մի խնդիր չի ունենա, իր անձնական և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, բոլոր ճանապարհները բաց են։ Այո, կլինի հաջողություն։ Կյանքի բոլոր ոլորտներում երջանկություն կլինի Անահիտը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Սիրելիս, ես Երևանում եմ, ամեն օր աշխատում եմ, կարող եք զանգել, ժամ պայմանավորվել, այցելել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ես Երևանում եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հերմինե, 21 տարեկան, ընդհանուր։ Հերմինե, 21 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ընդհանուր ձեր մոտ ամեն ինչ փակված է։ Հնարավոր է ձեր հայրական ազգը անեծքի տակ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Հերմինե, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Վլադիմիր, 33 տարեկան, ընդհանուր։ Վլադիմիր, 33 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Վլադիմիր, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ընդհանուր ամեն ինչ փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Սիրելի Վլադիմիր, եթե սրանից չմաքրվեք, քանի գնա, այնքան կբարդանա ձեր կյանքը, այնքան կլինի պրոբլեմ, կլինի իմ համարը իմ TikTok-յան ալիքների վերևում գրած է, գրած է իմ համարը։ Գրեք ինձ, TikTok-ով գրեք, ես ձեզ իմ համարը կուղարկեմ։ Անունե 49 տարեկան, անձնական։ Անունե 49 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նունեի համար։ Սիրելի Նունե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Եթե նույնիսկ պրոբլեմ կա, խնդիր կա, դուք այդ պրոբլեմից, այդ խնդիրից դուրս եք գալիս հաղթանակով։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Անահիտ, 19 տարեկան, ընդհանուր։ Անահիտ, 19 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Անահիտ, ձեր մայրական ոլորտը, մայրական տոհմը, մայրական ազգը ամբողջովին անեծքի տակ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս անեծքից ձերբազատվեք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, քանի կա այս անեծքը, ընդհանուր ձեր մոտ ամեն ինչ խնդիր է, ամեն ինչ պրոբլեմ է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի համար։ Здравствуйте, здравствуйте. Екатерина, Иван, вернётся ли отношения? Посмотрим, что говорит Всевышний. Екатерина, Иван, вернётся ли у вас отношения? Посмотрим. Дорогая Екатерина, дорогой Иван, вообще-то показывает, что есть негатив, поэтому у вас отношений нету, сгасли отношения. Чтобы у вас отношения возобновились, такая дорогая Екатерина, обращайтесь к экстрасенсу, делайте чистку, избавьтесь от этого негатива, и у вас может возобновиться отношения. Բարև ձեզ, բարև ձեզ։ Արփինե, 32 տարեկան, անձնական։ Արփինե, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Արփինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, լինելու է հաղթանակներ, եթե նույնիսկ դուք ունեք խնդիրներ, պրոբլեմներ, այդ խնդիրները, այս պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Վարդան, 40 տարեկան, անձնական։ Վարդան, 40 տարեկան, անձնական։ Սիրելի Վարդան, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե նույնիսկ կա խնդիր, եթե նույնիսկ կա պրոբլեմ, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից ազատվում եք, ձերբազատվում եք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն և երջանկություն։ անձնական։ Նաիրա, 49 տարեկան, անձնական։ Նաիրա, 49 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նաիրա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Նաիրա, ձեր երազանք նպատակները կատարվում են։ Շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Անուշ, 40 տարեկան, ֆինանսական։ Անուշ, 40 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշին։ Կա խնդիրներ, սիրելի Անուշ։ Ձեր վրա կա թուղթուգեր, սիրելի Անուշ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր ֆինանսականը ամբողջովին փակված է։ Խնդիրներ կան ոչ միայն ֆինանսական ոլորտում, խնդիրներ կլինի և անձնական ոլորտում, և առողջական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձերբազատվեք այս նեգատիվից, որպեսզի լինի ֆինանս, որպեսզի լինի երջանկություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար, շնորհակալ եմ։ Գայանե, 56 տարեկան, առողջական։ Գայանե, 56 տարեկան, առողջական։ Սիրելի Գայանե, ձեր առողջական խնդիրը կապված է թուղթուգրից։ Ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը բերել է նման առողջական խնդիրի առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի ապաքինում, որպեսզի առողջանաք, որպեսզի ձերբազատվեք այդ նեգատիվից, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և կլինի ապաքինում։ Եթե չմաքրվեք, ապաքինում չի լինի, ընդհակառակը, քանի գնա, ավելի կբարդանա ձեր առողջական վիճակը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անի, 36 տարեկան, անձնական։ Անի, 36 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Անի, դրանք կատարվում են։ Զարա Ադամյան, սիրում է, կարոտում է, թե ոչ։ Զարա Ադամյան։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ կան խնդիրներ։ Կան խնդիրներ, ոնց որ պրոբլեմների առաջ կանգնած լինեք, սիրելի Զարա, սիրելի Դամիան։ Ճիշտ է, կան խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծվում են և ձեր էմոցիոնալ դաշտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ չի էլ կարոտում, կլինի այնպես, որ կկարոտի նորից էմոցիոնալ դաշտը այդ մարդու մոտ կսկսի աշխատել։ Այո, այո, կարոտում է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գոհար, 50 տարեկան, դատական անձնական ոլորտը, Գոհար, 50 տարեկան։ Սիրելի Գոհար, ձեր և իրավական ոլորտում, և անձնական ոլորտում կան խնդիրներ, կան պրոբլեմներ, որովհետև ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք։ Ընդհանրապես, ինչին ձեռ եք տալիս, սիրելի Գոհար, ինքը քանդվում է։ Ինքը քանդվում է, դուք ոնց որ անընդհատ կանգնում եք խնդիրների, պրոբլեմների առաջ։ Դիմեք էքստրասենսի, սիրելի Գոհար, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և ձեր և անձնական ոլորտում, և իրավական դաշտում դուք կունենաք հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Տարիքը 43 տարեկան, առողջական, տարիքը 43 տարեկան, առողջական։ Սիրելի Տարիքո, ձեր առողջական խնդիրը կախված է թուղթուգրից և անեծքից։ Ձեր առողջական պրոցեսը դա թուղթուգիրն է։ Թուղթուգիրն է բերել ձեզ, կանգնեցրել այդ առողջական խնդրի առաջ, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Սիրելի Տարիքո, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի ապաքինում։ Եթե դուք չմաքրվեք, սիրելի Տարիքո, բուժպրոցեդուրաները ձեզ չեն օգնի։ Մամուտ, 29 տարեկան, երբ կամուսնանա։ Մահմուդ, 29 տարեկան, երբ կամուսնանա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Մահմուդ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով չի լինի ամուսնություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձերբազատվեք այս անեծքից, նոր կլինի ամուսնություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արփի, 21 տարեկան, ամուսնություն։ Արփի, 21 տարեկան, ամուսնություն։ Սիրելի Արփի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, որի պատճառով չի լինում ամուսնություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս կապերից, նոր կլինի ամուսնություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, սրտիկների ու լայքերի համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Արմեն, 37 տարեկան, ընդհանուր։ Արմեն, 37 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Արմեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ, սիրելիներս։ Լիլիթ, 21 տարեկան, աշխատանք։ Լիլիթ, 21 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Սիրելի Լիլիթ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, հաջողություն է լինելու և անձնական ոլորտում, և աշխատանքային ոլորտում։ Կա հաջողություններ, սիրելի Լիլիթ։ Վարդի թեր, 36 տարեկան, ընդհանուր։ Վարդի թեր, 36 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Վարդի թեր, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են, եթե կա խնդիր, եթե կա պրոբլեմ, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից ձերբազատվում եք։ Վարդանը, Դիանա, կամուսնանան, թե ոչ։ Վարդան, Դիանա, կամուսնանան, թե ոչ։ Այո, կլինի ամուսնություն, սիրելի Վարդան, սիրելի Դիանա, կլինի ամուսնություն, կլինի ամուսնություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Լարիսա, Արման, աղջիկ երեխա կունենաք, թե ոչ։ Լարիսա, Արման, աղջիկ երեխա կունենաք, թե ոչ։ Ընդհանրապես կունենաք, երազանքն է ձեր, որոշակի ժամանակ է ցույց տալիս, դուք աղջիկ երեխա կունենաք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր լավ մեկնաբանությունների, ձեր նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Դուք էլ ապրեք, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ։ Այլազ 23 տարեկան, անձնական, Այլազ 23 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Այլազ։ Սիրելի Այլազ, դուք և ֆինանսական խնդիր ունեք, և անձնական խնդիր ունեք, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս անեծքից, սիրելի Այլազ, և նոր հնարավոր է լինի ամուսնություն, նոր հնարավոր է լինի ֆինանսական հաջողություն։ Ձեր վրա կա անեծք, սիրելի Այլազ, փակված է ամեն ինչ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Միքայել, Ժենյա, միասին կլինեք, թե ոչ։ Միքայել, Ժենյա, միասին կլինեք, թե ոչ։ Սիրելի Միքայել, սիրելի Ժենյա, ոչ, դուք միասին չեք լինի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձերբազատվեք այդ թուղթուգրից, այդ անեծքից, նոր դրանից հետո հնարավոր է, որ լինեք միասին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, կարող եք զանգել, ժամ պայմանավորվել, այցելել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, Одноклассникում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, Instagram-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Զարուհի, 43 տարեկան անձնական, Զարուհի, 43 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Զարուհի, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե նույնիսկ կա խնդիրներ, պրոբլեմներ, սիրելի Զարուհի, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվում եք։ Հերիքնաս, 44 տարեկան, Հերիքնաս, 44 տարեկան։ Սիրելի Հերիքնաս, կա խնդիրներ, կա խնդիրներ և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում, և ձեր առողջական ոլորտում։ Սիրելի Հերիքնաս, ձեր վրա կա նեգատիվ, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Հերիքնաս, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Եվա, 26 տարեկան անձնական։ Եվա, 26 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Եվա, Եվա։ Սիրելի Եվա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով և անձնական դե փակված, և գործնական դե փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Եվա, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Մելս, 28 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մելս, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Մելս, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություններ և հաղթանակներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Արփիկ, 56 տարեկան, անձնական։ Արփիկ, 56 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արփիկ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Այսօր ավարտում եմ, սիրելիներս, իմ եթերները, ում չկարողացա պատասխանել, կարող եք մասնակցել վաղը։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, ի նկատի ունեցեք, եթե ունեք հարազատներ, եթե ունեք բարեկամներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, վարահոգեբանի ծառայությունը, ասեք, որ կան նման ուղիղ եթերներ, թող իրենք էլ գրանցվեն իմ ալիքներին, իրենք էլ մասնակցեն ուղիղ եթերներին։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։ Ես էլ ձեզանից եմ շատ շնորհակալ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։